եւ դառնալով Սևանի խնդրին, մի կողմից նշում է առողջապահության նախարարը, չի կարելի այնտեղ լողալ, մյուս կողմից տեսնում ենք Մարսպետը եւ Սևանի քաղաքապետը լողում էին եւ բոլորին էլ կարծես թե խորհուրդ էին տալիս։ Դուք ինչ եք օրդորում, ինչ կոչեք անում քաղաքացիներին։ Ուզում եմ հստակեցնել մի բան։ Ես ինքս կլողամ շաբաթ օրը։ Բայց ես վտանգ չեմ տեսնում, բայց Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր որ մասում եք ուզում Հայաստան սпасեք, որովհետեւ շաբաթ, որովհետեւ մյուս օրը աշխատում եմ, չեմ կարող գնալ, բայց Հայաստանի Հանրապետությունը մարդու առողջության հետ կապված լիազոր մարմինը, որը որ պետք է Հայաստանի քաղաքացիներին ասի, որ սա ձեր առողջության համար անվնաս է կամ սա ձեր առողջության համար վտանգավոր է, դա առողջապահության նախարարություն։ Ես կարող եմ ասել, որ բուսական կենդանական աշխարհի համար արդյոք ջրի այս փոփոխությունները վատ է թե լավ է, կարող եմ ասել, որ որևէ մտահոգիչ բան այս պայդրությամբ չունենք եւ այն ցուցանիշը, որ ունենք լրացուցիչ թափանցիկության առումով, այս կորակի բարձացման շատ էական էր, եւ նաեւ մի շատ կարեւոր բան նշեմ, այս տարի միայն 100 միլիոն խորանարդ մետր ավել գոլորշիացում է եղել միջինից, 40 միլիոն խորանարդ մետր 100 միլիոնով ավել գոլորշիացել է, այդքան մենք քիչ ջուր ունենք, 40 միլիոնով էլ քիչ տեղումներ է եղել, այսինքն 140 միլիոն խորանարդ մետր, որը 10 սանտիմ է մոտավորապես Սևանի մակարդակի, այդքանով քիչ ջուր է լցվել։ Եվ որ մասնագետները հատակին այդտեղ են նտել, այսինքն հաջորդող տարիներին նորից գլուխ են բարձրացնում։ Այս պարագայում խոսել պարզվին չեք ասել։ Երկու հարց ունենք։ Ջրի մակարդակը պետք է բարձացվի, եւ դուք այսօր տեսնում եք, որ էականորեն ավելի քիչ ջրար է իրականացում, տեսնում եք Արփա Սևանում մուտք կա, այդտեղ բազմաթիվ սխեմաներ կան, ես երկու բառով ասեցի, հետո կանադառնանք հեկերի եւ ջոերի միջև տարբեր պայմանագրային պարտավորությունների վերաբերյալ, մակարդակը պետք է բարձացվի, բայց դրան զուգահեռ այդ ափամաքրման աշխատանքները պետք է կատարվեն։ Մյուսը կեղտաջրերի քանակը պետք է նվազեցվի։ Այս երկու մեր հիմնական գործողությունը, մնացած ամեն ինչը ածանցյալ ենթագործողություն է։ Նկատի ունեք գոյուղաջրերը նաև։ Դա գոյուղաջրերը, ամեն բոլոր այն գոյուղաջրեր, ռեստորաններ, հյուրանոցներ, անաստապահություն եւ այլն եւ այլն, այդ բոլոր աշխատանքները պետք է իրականացվեն։ Բարձրացման մասին կներեք, էլի արդեն ասեցիք, բայց մաքրման կայանները այս տարի հնարավոր է։ Մաքրման կան, այ մենք նայեք, էլի հստակեցնենք, մաքրման կաներ որպես ջրամատակարարում, ջրահեռացում, դա տարածքային կառավարման նախարարության, ջրային կոմիտեն եւ Վեոլայի հետ իրավա հարաբերություններն են։ Մենք մեր մասով դեռևս ամիսներ առաջ հետազոտությունները սկսել ենք, ուսումնասիրել ենք, տեսել ենք, թե ինչ տիպի մաքրման կաները պետ գնահատականները վերցրել ենք եւ փոխանցել ենք վարչապետի աշխատակազմ, հիմա վարչապետի աշխատակազմը արդեն կհանձնարարի տարածքային նախարարությանը, որպիսի գման գործընթացը սկսի։ Այո, խոսքը նախաշվի մասին է գնում, դրանից հետո նոր կլինի գնումը մաքրման կահաններ։ Ափամերձ տարածքների մրցույթը այս տարվա համար հայտարարվել է օգոստոսի 7-ին, եթե չեմ սխալվում, կբացվի եւ կտեսնենք ով է հաղթել, իսկ հաջորդ երկու տարիների համար էականորեն շատ ավելի մեծ ծավալ է նախատեսվում, եւ օգտվելով առիթից նաեւ ձեր միջոցով ուզում եմ խորհուրդ տալ, որպիսի բոլոր ընտեսվարողները, որոնք որ հետաքրքրվածություններ ունեն, կարողություններ ունեն, գան մասնակցեն, որպիսի այդ աշխատանքները կարողանան իրականացնել։